Մտավոր սեփականության պաշտպանության ոլորտը տարածաշրջանում դեռ լուրջ խնդիրներ ունի։ Աշխատաժողովի նպատակն է դրանց լուծումներ գտնելը։ Հիմնականում քննարկվում են պրակտիկ խնդիրներ, որոնք ներկայացվել են ոչ միայն մաքսային ծառայողների, այլև գործարարների կողմից։ Ամենակարևորը այն է, որ այս աշխատաժողովը ընդգրկում է նաև բիզնեսի ներկայացուցիչներ և նրանց հնարավորություն է տված ներկայացնելու նաև իրենց հիմնախնդիրները մտավոր սեփականության իրավունքի պաշտպանության ոլորտում, ինչը կօգնի նաև մաքսային ծառայողներին, որպեսզի բարելավեն նաև այս ուղղությամբ առաջկա ընթացակարգերը։ Մտավոր սեփականության պաշտպանությունը հետզհետե ծավալվում է, որպեսզի չվտանգվի մտավոր ունեցողը։ Սվածքը ցուցաբերվում է համակարգային մոտեցում։ Նախորդ տարի մեր երկրի մաքսային օրենսգրքում արդեն կատարվել են փոփոխություններ։ Միջազգային փորձագետները վստահեցնում են, Հայաստանը այս հարցում առաջադեմ է և ձգտում է գործել միջազգային փորձին համահունչ։ Դուք կարող եք ասել, այնքան էլ կարևոր չէ, որ ինչ-որ մեկը կեղծ Թոմի Հիլֆիգերը հագնում, բայց միայն հագուստը չեն կեղծում, նաև սնունդը, դեղամիջոցներն ու տարբեր սարքավորումներ։ Դրանք ապրանքներ են, որոնք հետզհետե ավելի ու ավելի շատ մարդկանց մահվան պատճառ են դառնում։ Տարածաշրջանում այս խնդիրը ավելի ակնհայտ է, հավելում են փորձագետները, պատճառը երկար սահմանն է, որ դժվարեցնում է լիարժեք վերահսկողությունը, բայց փորձագետների կարծիքով Հայաստանում վիճակը լավ է այլ երկրների համեմատ, եթե նախկինում մաքսային ծառայության գլխավոր նպատակը եկամուտի հավաքագրումն էր, հիմա զբաղվում են նաև քաղաքացիների անվտանգության խնդրով։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։